Կոնը խոշակեն երեկ դուք հայտարել էիք, որ նախկին պատգամավոր գործարար Սամվել Ալեքսանյանը կամազներ է նվիրել քաղաքապետարանին, այդ տեղեկությունը հաստատված տեղեկություն է։ Երևի դուք արդեն իսկ խոշոր սեփականատեր պարոն Ալեքսանյանի մասին եք ասում, որովհետև հիմա մեր կառավարությունը այլևս չի ընդունում նրան որպես նախկին հանրապետական գործարար, և ես կարող եմ ասել, որ իր մասով հստակ է, քանակությունը չեմ կարող հստակեցնել, և հույս ունեմ, որ քաղաքապետարանը դա կհաստատի, բայց ինձ ապշեցնում է այն հանգամանքը, որ այն խմբակցությունը, այն ուժը, որը յուրաքանչյուր հաջորդ եկած բեռնատար մեքենան նկարում և Facebook-ում տարածում էր, այսօր չի ցանկանում առադառնալ այդ հարցին, թե ի վերջո այդ երկու և ավել տասնյակ մեքենաները ումից են նվեր ստացել և ինչի դիմաց։ Եթե իրենք նախապես հայտարարեին, որ ասենք Alex Holding ընկերությունը ցանկանում է իրենց նվերը անել, ես կհասկանայի, հրապարակային կլներ, թափանցիկ կլներ, տեսանելի կլներ, բայց եթե ամիսներ շարունակ իրենք դա պահել են, ես այստեղ հստակ խնդիր եմ տեսնում։ Գիտեք ամբողջ խնդիրն ինչում է, եթե հիշում եք, թե Վարդանյանների այգին, թե Երևան հիմնադրամից եկող, Երևան հիմնադրամ, հիմնադրամներից մեկող եկող գույքը Երևանի Երևանին, որը ընդամենը շախմատի ժամացույցներ էին մի քանի հատ, եղավ ավականու որոշում և ավականին նվերը ընդունեց, այգու օրինակը նորից վառ օրինակ, և այս նվերը ոչ մի կերպ ավականու խմբակցությունների հետ նույնիսկ չի քննարկվել, ուր մնաց ավականու նիստ գա, որը պետք է նաև ավականին ընդուներ նվերը, այստեղ կա… Այո, ամբողջությամբ գաղտնի, մենք իմացել ենք մասնավոր տարբեր տեղերից, ավականու անդամների հետ խոսալով, նաև հրապարակային մեկնաբանություններում խոսելով, այնտեղ սկսել են արդեն քիչ-քիչ մեզ իմ քայլի խմբակցության ավականից, այո, կա մեկը, մենք գիտենք մեկը, մյուսը մեկ, ես գիտեմ երկուսը, սենց ինչ որ սենց ինչ որ, հա, խոսակցություններ, մենք չենք իմացել, հանրությունը չի իմացել, ինչու՞ է խնդի, ինչու՞ է, հա, կարևորությունը ավականու նիստ գալու նվերի, որովհետև այդ նվերը կարող է մի Ռոբերտ Քոչարյանը օրինակ, հա, ասեմ մարտի 1-ի գործից վրծնելու համար նվեր է տալի, ինչի դիմաց է նվեր տալի, և արդյոք հասարակությունն ուզում է այդ մարդուց ընդունել նվեր Երևանին, նույնիսկ կրիտիկական ժամանակ, դրա համար թափանցիկությունը նոր իշխանության համար կարևոր է, ժամանակին մոտավորապես երկու տասնյակ, այո։ Ես կարծում եմ, որ իրենք հասկանում են, որ դա խնդիր է, և այսքան ժամանակ գաղտնի պահելը, ես կարծում եմ, որ պայմանավորված է նաև որոշակի հանգամանքներով փոխադարձ ըմբռնմամբ, այսօր համացանցում տեղեկատվություն հայտնվեց, որ Դավթաշենում մի մեծ կառուցապատում է իրականացվել, որի դիմաց խնդրել են կամ ակնկալել են այդ նվերը, այս տեղեկությունները բոլորը պետք է պարզաբանվեն, ես չգիտեմ ով է իրականացրել, և ակնկալում ենք, որ հստակ քանակ արքանակ մեզ պետք է ներկայացվի, թե որտեղից ինչքան նվեր է ստացվել, բայց ես կասկածում եմ, որ նույնիսկ իմ քայլի ավականում մեր գործընկերները շատերը դրանից տեղյակ չէին, որովհետև երբ հարցնում ենք, ասում են, դե մեկը նվիրել է Չինաստանի, չէ, ասում են, դե նվեր ենք ստացել Չինաստանի դեսպանությունից, այն պարագայում, որ դա ընդհանրապես մեկ մեքենա է, դուք հաշվետվություն ներկայացրեք, թե մյուս մեքենաները ումից եք նվեր ստացել, և ինչու՞ չեք բերում այն ավականու օրակարգ, որ նվերը ընդունել։ Ինչու՞ է խնդիրը գաղտնիության, դրանում է ամբողջ խնդիրը, արդյոք դա այն մարդկանցից են նվեր ստացած, ու ինչ խոստումներ ունենք այդ մարդկանց տված, ունենք թե չունենք, ես շատ դրական եմ մոտենում այն մոտեցմանը, որ նախկին գործարարներ կարող են դինել նախկին իշխանության ժամանակ հարկերից ազատված տարբեր հա միջոցներով, և այսօր մեղքերի քավություն որպես և գալու արդեն նորմալ հարկային դաշտ կարող են քաղաքին նվեր անել, բայց դրա գաղտնիությունն արդեն տալիս է կասկածի տեղ, որ ինչու է գաղտնի պահվել, եթե հիշում ենք 20 եւ ավելի, ինչքանով մենք ենք տիրապետում, հա, այս պահին ինֆորմացիան, այսինքն խնդիրը գաղտնիության մեջ է, ինչպես եւ եթե հիշում եք, պարգևավճարներն էին գաղտնի պահում, այսինքն հանրային աղմուկ կարող է լինի, ինչի համար նորից կրկնում եմ, հանրությունը պետք է իմանա, արդյոք Երևանցին ուզում է տվյալ անձինց ընդունել նվեր, եւ դրա համար է ամբողջ խնդիրը, որ գալիս է նվիրատվությունները ավականունից, նորից եմ կրկնում, երբ Վարդանյանները Երևան քաղաքին այգի էին նվիրում, Երևանի ավականու նիստում ավականին է որոշել ընդունի այդ նվերը, թե ոչ։ Սա
Սա ներողություն եմ խնդրում, գրեթե նույն տրավմաբանության մեջ է, ինչ Երևան ջրհադրամը ժամանակին, որովհետև այն ժամանակ էլ խոսակցություններ էին կտտվում, որ Տարոն Մարգարյանը շինթույլտվության դիմաց մեծ գումարներ է վճարել տալիս Երևան հիմնադրամին, որից և ծախսեր է արվում, այսինքն շինթույլտվության համար, օրինակ, X կառուցապատողը Երևան հիմնադրամին վճարում էր 10 միլիոն դրամ։ Սա նույն տրամաբանության մեջ է, ինչի դիմաց են խոշոր գործարարները, իրենց լեզվով ասած, թավշյա լեզվով ասած, ինչի արդյունքում են այդ գումարները կամ կամազները նվիրում։ Այստեղ խնդիր է եւ այստեղ կարևորագույն խնդիրը գաղտնի պահելն է, սա կառավարությունը աշխատավարձները բարձրացրել էր դեռևս մարտ թե մայիս ամսին, դա գաղտնի է, գաղտնի չէ, դա ստին ֆոնի վրա էր ձևավորված, որովհետեւ ինչպես պարոն Խաշակյանն ասաց, իմ քայլի ավականիները, նաեւ քաղաքային իշխանությունները բոլորը գնել ենք կամազներ, աղբից մաքրել ենք քաղաքը, դուք եք գնել, ում բալանսի վրա են այդ մեքենաները, այդ մեքենաները նաները նվիրատվությունը ոնց են կընդունել, այդտեղ շատ եւ այստեղ ներողություն եմ խնդրում, կարա եւ լինի ինչ խոստումներ ենք տվել, եւ եթե ես կրկնում եմ, եւ եթե գործարարներն ուզում են ինքնամաքրվեն եւ Երևանին նվեր են անում, դա ված չի, դա հեղափոխությունից հետո նորմալ process է, որը կարա լինի, բայց ինչի է այդ ամենը գախնի պահել, եթե մի բան գախնի է պահել, արդեն տողատակերը պետք է փնտրենք։ Հանրությանը համենայն դեպս այդպես է այո ներկայացվել։ Սա արդեն խոսելու եմ այոնիստին այդ մասին։ Սա արդեն երկրորդ շաբաթն է, ինչ մեր հարցումը պատտվում է, բայց քաղաքապետարանը մի հնուց եկած սովորություն ունի հարցմանը պատասխանել սպասելով մինչև դրա օրենքով սահմանված վերջին օրվան, բայց մենք դրա համար չսպասեցինք, հարցումը պաշտոնապես ներկայացրել ենք, ինչպես նշեցի, նախորդ շաբաթ, եւ ակնկալում ենք, որ իրենք հստակ հանրությանը ներկայացնեն անուն առ անուն, քանակ առ քանակ եւ մոդել առ մոդել, թե ումից են գնված եւ ինչ կարգավիճակ ունեն, սեփականությունը ումն է, ընդունել են արդյոք, թե պետիկին Խաչատրյանը ճիշտ է նշում, դա առանց ավականու որոշման չեն կարող ընդունել, եւ մյուս կողմից եթե դա դեռևս մասնավորի սեփականության ներքո է, շահագործվում է այն քաղաքապետարանի կողմից որևէ պայմանագրի առկայության ներքո, թե ոչ, վարչակալությամբ, թե ոչ, այո։ Ամեն դեպքում ընդդիմադիր խմբակցությունները դրա մասին վստահաբար չեն իմացել, ես չգիտեմ, հանրությունը չի իմացել, բայց այստեղ խնդիրը գիտեք որն է, որ իշխանական թևի իմ քայլը խմբակցության ավականու անդամները եթերների ժամանակ իրենց թույլ են տալիս ասել, դե բա իմանայիք, այսինքն իրենք որպես այսպես ասած պրիվիլեգիոնի ցարյուլիցը իրանք դրա մասին իմացել են եւ բոլորը իրենց էջերում այդ մեքենաների գալուց հետո տարածել են որ քաղաքը ձեռք է բերե, քաղաքը ձեռք է բերե, իսկ եթե մենք հարց ենք տալիս ասում ենք իսկ ինչի մենք չգիտենք կամ հանրությունը չգիտի որ դրանք քաղաքը չի ձեռք բերել, դրանք քաղաքը նվեր է ստացել ճակերտների մեջ ասված, ասում բա իմանայ Իմանայիք, այսինքն իրենք վստահաբար տեղյակ են եղել այս ամենի մասին։ Մի մասն է Սամվել Ալեքսանյանը տվել։ Այստեղ կոնկրետ անուններին է չի խնդիրը։ Մի հոգի չի կարողա, մի քանիսն են, ովքեր են։ Այստեղ խնդիրը ոչ Սամվել Ալեքսանյանինն է, այստեղ գաղտնիությունն է խնդիրը։ Քաղաքային իշխանությունները եւ քաղաքապետը կպատասխանեն, որովհետեւ մենք կիսվում ենք հանրության հետ նրանով, ինչ գիտենք։ Իսկ մնացած մասը հուսով եմ այդքան ազնվություն կունենան եւ համարձակություն կունենան եւ հենց այսօր կպատասխանեն այդ հարցը, հակապետը հենց այսօր կպատասխանի այդ հարցը, որտեղ այդ գաղտնի բան չկա։ Երբ տրամադրեն մեզ հարցման պատասխանները անուն առ անուն, թե ով է այն տիրապետում, մենք պետք է բնականաբար նայենք մեր օրենսդրությանը, արդյոք այն օրենքին համապատասխան կարգով է ընդունվել, որովհետև գիտեք, իսկապես ես համաձայն եմ, որ սա Երևան հիմնադրամի հետ շատ զուգահեռներ կարելի է տանել, որովհետև շատերին թվում է, որ Երևան հիմնադրամին, բայց ի՞նչ է նաև Երևան հիմնադրամը, Երևան հիմնադրամին շատերին թվում էր, թե կծված է Տարոն Մարգարյանի անձնական հաշվի համար, այն համայնքային հիմնադրամ էր, որը ծախսվում էր գնումների օրենսդրության որոշակի ազատություններով, այսպես ասենք։ Հիմա փաստորեն քաղաքին նվեր են անում եւ պետք է հասկանալ դա ինչ որ բանի դիմաց է, թե ինչ որ բանի դիմաց չէ։ Եվ եթե թաքցնելու բան չկա,
ինչու այսքան ժամանակ կրկնում եմ այն ուժը, որը 5 կամազը հենց գալիս էր, նկարում, տարածում էին, որ տեսեք, եկել են, հեսա կմաքրեն, որևէ մեկը այդպես էլ չասաց, որ նվեր ենք ստացել, շնորհակալություն, որ նվեր ենք ստացել։